Ողջույն, ես Տիգրան Խզմալյանը, այսօր 2026 թվականի հունիսի 9-ն է։ Ու մենք կրկին շրջում ենք ավազաժամացույցը։ Այսօր 22-րդ օրն է, ինչ հացադուլ է պահում ազատամարտիկ քաղբանտարկյալ Արթուր Օսիպյանը, որը բողոքում է իր անհիմն անօրինական ձերբակալման դեմ։ Երկու օր ինչ ավարտվեցին ընտրությունները և այդ կապակցությամբ ես սրտանց ու անկեղծ շնորհավորում եմ Հայաստանի բոլոր քաղաքացիներին և աշխարհասփյուր հայությանը։ Ավարտվեց այդ կապկաց թամաշան, այդ համաշխարհային շոուն, որին առանց չափազանցության մասնակցում էր և դեռևս շարունակում է մասնակցել գրեթե ողջ աշխարհը։ Հայաստանը դարձել է ուշադրության կենտրոն որոշ ժամանակ, Միացյալ Նահանգներից մինչև Եվրոպա, Թուրքիայից ու Ադրբեջանից մինչև Ռուսաստան, Հնդկաստանից մինչև Վրաստան, և բոլորը գոհ են, բոլորը շնորհավորում են, բայց տարբեր առիթներով։ Եվրոպան մանտրայի պես կրկնում է, որ Հայաստանում հաղթել է ժողովրդավարությունը։ Ռուսաստանը դեռևս չի արձագանքել, բայց Ռուսաստանը պետք է որ շատ գոհ լինի, որովհետև Հայաստանը ոչինչ տեղի չի ունեցել փաստորեն։ Իշխանությունը մնացել է իր տեղում։ Իշխանության մաս է կազմում խորհրդարանի նոր հին պատգամավորները, նույն Ռոբերտ Քոչարյանը, նույն Դաշնակցությունը, նույն Սերժ Սարգսյանի ներկայացուցիչները, Սամվել Կարապետյանը, նրանք բոլորը չեն էլ թաքցնում, որ այսպես թե այնպես կապված են ուղիղ կամ անուղղակիորեն Ռուսաստանի հետ։ Այսինքն ապահարզան Ռուսաստանի հետ այս ընտրություններում տեղի չունեցավ։ Այն, ինչ առաջարկում էր և դեռևս առաջարկում է Վլադիմիր Պուտինը, փափուկ ինտելիգենտ ապահարզան Հայաստանի և Ռուսաստանի միջև մերժված է հաղթող կողմի, Փաշինյանի կուսակցության կողմից։ Այսինքն Փաշինյանը, որը այս տարի երկու ապահարզան ստացավ որպես առաջարկ, երկու ապահարզանի առաջարկ կնոջից և Վլադիմիր Պուտինից, երկու դեպքում էլ փաստորեն կարողացավ տարօրինակ խորհրդավոր կերպով խուսափել երկուսից էլ, որովհետև Պուտինին նա մերժեց ուղիղ, մերժեց ապահարզանը, այսինքն հաստատեց իր հավատարմությունը Ռուսաստանին, իսկ իր կնոջ հետ նրանք կարծես թե նորից հաստատում են հարաբերությունները, և եթե մարդը իր կնոջից չի կարող կամ չի ցանկանում բաժանվել, ինչու նա պետք է բաժանվի իր ռեժիմի գլխավոր հովանավորից, որովհետև Հայաստանի իրական տնտեսական ու քաղաքական տերը մնում է Ռուսաստանը, և ինչ էլ ով ասի, ինչպես ասում են ձեր սիրած Եվրոպան, ինձ են դա ասում, այո, Եվրոպան ճիշտ գնահատեց իրավիճակը, Պուտինը պահպանեց իշխանությունը, նա չփոխեց Փաշինյանին, որովհետև Փաշինյանը հարմար է Պուտինին, հարմար է Ալիևին, հարմար է Էրդողանին, հարմար է Տրամփին, հարմար է նաև այս պահին Եվրոպային։ Իսկ որ դեպքում և ով է հարմար բոլորին, դուք երևի կռահում եք։ Կան մարդկանց տեսակ, տղամարդկանց և կանանց միջև, որոնք բոլոր ժամանակաշրջանում, բոլոր քաղաքական ռեժիմներում բոլորին հարմար են։ Զարմանալիորեն մեր երկիրը դարձավ այդպիսին։ Ասել, որ մեզ մոտ ժողովրդավարությունը, դա մեղմ ասած չափազանցություն է։ Եվ խնդիրը միայն այն չէ, որ բանտում է 22 օր հացադուլ պահում մեկ ազատամարտիկ։ Խնդիրն այն է, որ
Հայաստանում իշխանությունը պահպանեցին այն նույն օլիգարխները, որոնց անունները դուք բոլորդ գիտեք, որոնց դեմ խոսվեցին, թուք թափվեց եւ կրակ այրվեց, այդքան անեծքներ, այդքան սպառնալիքներ լսվեցին, հատկապես վերջին օրերին, բայց որևէ բան չի փոխվել։ Իշխանությունը պատկանում է այդ նույն օլիգարխական կլաններին։ Եվ եթե դուք կարծում եք, որ մենք հաղթեցինք, ապա ոչ։ Մենք չենք հաղթել, պարտվել ենք մենք, այո, ժամանակի կորուստի իմաստով, տարածքների կորուստի իմաստով, պատմական հեռանկարի իմաստով, այո, մենք կրկին պարտվել ենք, եւ մեզ սովորեցնում են այն մտքի, որ սենց էլ մնա լավ է, ինձ գրում են, ինչից եք դժգոհ, այ պահը կգա եւ մենք կգնանք Եվրոպա, երբ է այդ պահը գալու ըստ ձեզ, եւ ով է որոշում ձեր փոխարեն, դուք մեծ մարդիկ եք, դուք երեխաներ ունեք, դուք տներ եք պահում, աշխատողներ երևի ունեք կամ ինքներդ եք աշխատում, ծառայում եք պետությանը կամ անհատ ձեռներեցներ եք, եւ դուք ինքներդ եք որոշումներ կայացնում, դուք եք որոշում, թե ամուսնանան ձեր երեխաները, թե ոչ, որտեղ նրանց երեխաները, ձեր թոռները գնան դպրոց, որտեղ եք դուք գնալու հանգստանալու, եթե վաստակել եք հանգստի իրավունքը, բայց ձեր ու մեր ընդհանուր երկրի, մեր հայրենիքի ճակատագիրը դուք պատրաստ եք հանձնել մարդկանց, ովքեր ձեր փոխարեն դա կորոշեն, որ դուք Եվս 2 տարի չեք ունենա Շենգենի ազատացված մուտքի իրավունքը, որովհետև պահը չի հասունացել, որ դուք շարունակելու եք մնալ Ռուսաստանի կախվածության մեջ, Ռուսաստանից գազի, ճանապարհների, ցորենի, մինչդեռ շատ վաղուց եւ շատ հանգիստ, դանդաղ կամ արագ, այդ ամենը կարելի էր փոխել եւ ցորեն բերել Ուկրաինայից եւ գազ բերել Իրանից 300 կիլոմետրանոց խողովակաշարը մինչեւ Երևան կարելի էր կառուցել մի քանի ամսվա ընթացքում եթե անգամ օրական 1 կիլոմետր խողովակ կառուցվի 10 ամսվա մեջ դա կկառուցվեր 8 տարի ավելի քան բավական էր այդ ամենը անելու համար բայց չի արվում ինչու որովհետև իշխանությունը մնում է նույն օլիգարխների ձեռքերին, որոնք եւ Քոչարյանը օրոք, եւ Սերժ Սարգսյանը օրոք, եւ արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը օրոք իշխում են եւ իրենք չեն ուզում որևէ բան փոխվի։ Երբ որ ինձ հարցնում են, միթե դուք չեք հասկանում, որ Փաշինյանի կառավարությունը իսկապես ձգտում է գնալ Եվրոպա եւ ուղղակի հարմար պահին է սպասում։ Ես իրենց ասում եմ այդպես մտածողների ոչ, իրենք չեն ուզում գնալ Եվրոպա, որովհետև Եվրոպան դա կարգ ու կանոն է օրենքի, թափանցիկության, հռոմեական իրավունքի եւ օրենքի տարածք է։ Իսկ նրանք ու իրանց օլիգարխները հովանավոր մեկ օր չեն դիմանա թափանցիկ օրինապաշտ, կարգապահ, արդար եվրոպական առաջին իսկ ստուգմանը, առաջին իսկ աուդիտին, առաջին իսկ ռևիզիայի, որովհետև նրանք խավարասերների պես սովորել են աշխատել ստվերում։ Հայաստանի տնտեսության աճը ստվերային բնույթ ուներ այս բոլոր վերջին տարիներին։ Դա Ռուսաստանի ապօրինի մաքսանենք պայմաններով կիսագողական ձևով արգելված ապրանքների Հայաստանի միջոցով եւ փողերը լվացնելու միջոցով, լվանալու միջոցով տնտեսություն պահելն էր։ Դա իրականում տնտեսություն չի պահում։ Դա շարունակում է հարստացնել այն մի քանի օլիգարխիկ կլանների, որոնք այդ ամեն ինչով զբաղվում են։
Եվրոպան փորձում է օգնել հայ ժողովրդին, այնպես ինչպես փորձում է օգնել վրաց ժողովրդին, շատ լավ հասկանալով, որ կառավարությունը, որը ժամանակին եկել է իշխանության Վրաստանում, նույն եվրոպական կարգախոսներով, հենց այդ Իվանիշվիլիի իշխանության ստվերային օրոք էր, որ իրենք ստացան Շենգենի արտոնություններ, ստացան բազմաթիվ գրանտեր պետական, դրա շնորհ լուրջ բարեփոխումներ շարունակեցին, բայց այդ ամենը չխանգարեց վրացական երազանքին զարգանալ դեպի Ռուսաստան, եւ իմ ասածն է հենց այն, որ Հայաստանը իրականացնում է հիմա վրացական երազանքը, եվրոպական կարգախոսների ներքո, եվրոպական խոստումների ներքո Փաշինյանը շարունակում է կատարել կոլաբորացիոնիստական քաղաքականություն Պուտինի, իսկ իր դեպքում նաև Ալիևի ու Էրդողանի հետ միասին։ Ահա ինչու նրանք այդքան գոհ են եւ ուրախ։ Մենք դա կանխատեսում ենք, մենք պարզապես չէինք ուզենա, որ դուք թույլ տաք, որ ձեզ շարունակեն խաբել։ Կարծում եք, որ այդպես էլ մնա լավ է։ Այսինքն դուք կարծում եք, որ մարդիկ, ովքեր այս ընթացքում այսքան կորուստներ բերեցին մեր երկրին, տարածքային, մարդկային, արժեքային, արժանապատվության իմաստով, անդառնալի կորուստներ։ Դուք կարծում եք, որ նրանք մնացին եւ դա լավ է։ Կար արդյոք այլ ընտրանք։ Իհարկե կար։ Մենք այդ այլ ընտրանքը առաջարկում ենք ձեր աչքի առաջ։ Մենք ստեղծեցինք ժողովրդավարական ընդդիմություն եւ ամենայն անկեղծությամբ 24 թվին առաջարկեցինք մեր համագործակցությունը Փաշինյանի կառավարությանը։ Պայմանը մեկն էր, որ նա իրականացնի եվրոպական ինտեգրացիան։ Նա դա չի անում։ Մենք երբեք չէինք համաձայնվի, որ այդ քովի տակ նա շարունակեր համագործակցել Պուտինի, Ալիևի ու Էրդողանի հետ։ Բայց նա գերադասեց հենց դա։ Ահա ինչու։ Մարդիկ, ովքեր դուրս եկան ժողովրդավարական ընդդիմության շարքերից եւ թույլ տվեցին քանդել ժողովրդավարական դաշինքը, իրանք գիտակցաբար համաձայնվեցին Փաշինյանի այս ծրագրին։ Մենք Հայաստանի եվրոպական կուսակցությունը դրանք չենք համաձայնվում եւ հիմա էլ չենք համաձայնվի։ Մենք գիտենք, որ այսպես կոչված հաղթանակը խիստ ժամանակավոր է, որովհետև դա չի բերում Հայաստանի ժողովրդավարություն, որովհետև դա չի բերում ապագաղութացում, որովհետև Հայաստանում շարունակվում է Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերժ Սարգսյանի կառուցված եւ Պուտինի կողմից հովանավորվող օլիգարխիկ, կլանային, ավտորիտար իշխանությունը, որը կախված է Ռուսաստանից, որը մի քիչ օգնություն է ստանում Եվրոպայից դեմագոգիկ խոստումների դիմաց։ Ու Եվրոպաները դա հասկանում։ Նրանք ընտրում են չարիքներից փոքրագույնը, որովհետև իրենք տեսան, որ Փաշինյանը չի ցանկանում ունենալ ժողովրդավարական ընդդիմություն։ Եվ Փաշինյանը կարողանում է համոզել ձեզ, որ ձեզ նույնպես այդ ժողովրդավարական ընդդիմությունը պետք չէ։ Նա անում է այն նույն սխալը, որը ժամանակին արեց Սաակաշվիլին։
Եվ իմ կարծիքով նույնը կլինի նաև արդյունքը։ Հետևանքները կլինեն նույնը։ Մենք մնում ենք ոչ ժողովրդավարական, ավտորիտար երկիր, վերին աստիճանի պառակտված երկիր, որտեղ ատելությունը, անվստահությունը միմյանց նկատմամբ, ազգային համերաշխության բացակայությունը բնորոշում են մեր առօրյան, որտեղ գոյություն չունի արդարություն, որտեղ դատական իշխանությունները կախված են, ինչպես նաև օրենսդիր իշխանությունները, կախված են մեկ մարդուց։ Եվ այդ մարդը 8 տարի շարունակ ապացուցեց իր թուլությունը, իր անկարողությունը դիմակայելու այն մարտահրավերների, որոնք առաջացան մեր երկրի առջև։ Նա վատնեց բազմաթիվ հնարավորություններ, ինչպես նաև նրան նախորդող կլանները, որովհետև նա ընդամենը նրանցից մեկն է։ Նա նույն Լևոն Տեր-Պետրոսյանի դպրոցի սանն է, միգուցե լավագույն սանը, ամենահետևողական, ինչու նրանք երկուսով իրար տանել չեն կարողանում, որովհետև նայելով հայլի նրանք տեսնում են իրար, այլ ոչ թե իրենք իրենց։ Տեր-Պետրոսյանը տեսնում է Փաշինյանին, իսկ Փաշինյանը տեսնում է Տեր-Պետրոսյանին։ Իսկ Ռոբն ու Սերժը բոլորին հայտնի է, որ հենց Տեր-Պետրոսյանի միջոցով են հայտնվել իշխանության ղեկի մոտ։ Իսկ ով էր կանգնած Լևոն Տեր-Պետրոսյանի ետևում, դուք երևի լավ գիտեք։ Փաշինյանն էլ գիտի, եւ նա երբեմն ներքին լսարանի համար ակնարկում է, որ այո, ռուսական հատուկ ծառայությունները արել են այս, արել են այն, բայց սենց հասնում է Շերեմետևո օդանավակայան այդ ամենը հոդս է ցնդում։ Եվ կրկին Վլադիմիր Վլադիմիրիչը մեր ռազմավարական բարեկամն է եւ Նիկոլ Վավայիչը նրան անչափ շնորհակալ է ամեն ինչի համար, ինչ Պուտինը արեց Հայաստանի համար։ Ճիշտ ասած, ես էլ եմ հիմա շնորհակալ։ Ես արդեն որոշ ժամանակ ասում եմ, որ Եվրոպական կուսակցությունը պետք է պատվավոր անդամ դարձնի մեր կուսակցության Պուտինին։ Ոչ ոք այդքան չարեց հայ ժողովրդին հավկուրությունից եւ քաղաքական տհասությունից, ռուսուլմանությունից բուժելու համար։ Չնայած որ բոլորին չէ որ բուժել է, ինչպես տեսակ 1/3-ը քվեարկածների, քվեարկողների, այնուամենայնիվ քվեարկում է ի վերջո Պուտինի համար։ Բայց եկեք չընդհանրացնենք։ Ընտրություններին մասնակցել է ազգի կեսը, եւ Փաշինյանը հաղթել է այդ կեսի կեսը։ Եվ բոլորից քիչ քվեն ստացել է Երևանում։ Իսկ դա նշանակում է, որ այս ամենը երկար չի կարող տևել, որովհետև Պուտինի հետ կապված, Պուտինին, Ռուսաստանին շղթայված բոլորը խորտակվելու են ռուսական Տիտանիկի հետ միասին։ Եվ ապա արձանը տեղի կունենա այնպես, ինչպես որ տեղի է ունենում Հայաստանի ազատագրումը բոլոր կայսրություններից։ Երբ որ Հայաստանը սկսում է այդ կայսրությունների տապալումը, դա եղել էր միշտ Բաբելոնում, Ասորստանում, դա եղել է նաև հռոմեական կայսրությունում, Տիգրան Մեծը կանխատեսելով դա պայմանագիր կնքեց Պոմպեուս Մագնուսի հետ։ Դա եղել է եւ արաբական խալիֆատի հետ մեր հարաբերություններում, Բյուզանդիայի հետ, Օսմանյան կայսրության, Սովետական միության։ Պարզապես ամեն անգամ
մենք վճարում ենք սարսափելի բարձր գին։ Եվ հիմա էլ ենք վճարել ահավոր գին 20 թվականի պատերազմով եւ 23 թվականի Արցախի հայաթափմամբ։ Սա է իրողությունը, այսպես մենք մտանք 26 թվականի այսպես կոչված նոր շրջան, որը ոչ մի նորություն մեզ չի բերել։ Պարզապես Եվրոպան որոշեց պահպանել մեր պետականությունը։ Այդ մասին մայիսի սկզբին ուղիղ փաստորեն ակնարկեց, եթե կարելի է ուղիղ ակնարկել, այո, Ֆրանսիայի նախագահ Մակրոնը եւ այս օրերին Եվրոպան փոքր քայլերով, փոքր մարդասիրական գեղեցիկ ժեստերով, ծաղիկ մեզնից գնելով, բացելով բոլոր մաքսային խոչընդոտները, հանելով դրանք, շարունակում է օգնել Հայաստանին, որովհետև Հայաստանը հարավարևելյան Եվրոպա է։ Հայաստանը եվրոպական քաղաքակրթության օրրաններից մեկն է։ Այդպես որ մեզ մնում է պահպանել մեր ամենահին պատմական ժառանգությունը, մեր պետականությունը, մեր թագավորական աստվածային հայրենիքը Եվրոպայի համար, աշխարհի համար, քաղաքակրթության, մարդկության համար։ Հայաստանը նոյան տապան է։ Եվ մենք կրկին կդիմանանք, եւ մենք կրկին մեր խարիսխը կգցենք Արարատի գագաթին, չկասկածեք, այդպես էլ լինելու է։ Մենք չպարտվեցինք այս անգամ, ցավոք մենք նաև չհաղթեցինք։ Սա հետաձգում է, մի մեծ հետաձգում։ Աշխարհը մեզ չի սպասում։ Մենք Հայաստան Եվրոպական կուսակցությունում գիտենք ինչ է լինելու եւ գիտենք ինչ է պետք անել։ Մենք շարունակելու ենք պայքարը հանուն եվրոպական երջանիկ ապագաուտացված Հայաստանի։ Առայժմ այսքանը, շնորհակալություն, կտեսնվենք։